Դերասանուհի Մարի Պետրոսյանը շարունակում է մնալ հանրության ուշադրության կենտրոնում։ Դերասանուհին վերսկսել է ակտիվությունը նաև սոցիալական հարթակներում։ Սկանդալային ամուսնալուծությունից հետո նա նոր սանրվածքով է ներկայացել, ինչպես նաև մի քանի գրառումներ արել։ Երբ վերադառնում է քո այն տարբերակը, որին հասցրել էիր կարոտել։ Ահա այսպիսի գեղեցիկ հոլովակներին կից գրել էր Մարին։ Նա նաև գրել էր. «Սկզբում քեզ պահիր այնպես, ինչպես դաստիարակել են, ապա այնպես, ինչպես դիմացինդ արժանի է»։ Ահա այսպիսի գրառումներով է դերասանուհին հանդես գալիս վերջին շրջանում։ Ամուսնալուծության և նախկին ամուսնու կողմից բռնության ենթարկվելուց հետո դերասանուհի Մարի Պետրոսյանը հյուրընկալվել է Ասեկո-Սեեմի «Բացարձակ արժեք» հաղորդաշարին։ Զրույցի ընթացքում դերասանուհին պատմել է անասելի ցավի և տևական ժամանակ բռնության զոհ լինելու մասին։ Star News-ը հետևել է զրույցին։ Մարին նշեց հետևյալը. «Մեկ տարի և ավել մենք դատական պրոցեսի մեջ ենք։ Նույն ընթացքում նա ինձ համոզեց, որ ամեն բան այլ կլինի։ Ես վախենում էի և նաև ուզում էի փրկել ընտանիքս։ Հետ գնացի, սակայն բռնությունը կրկնվեց։ Ես կտրուկ որոշեցի վերջ տալ այդ ամենին։ Հարցն արդեն իմ լինել-չլինելու մասին էր։ Մի օր նա զանգահարեց ինձ, ցանկանում էր տեսնել որդիներին։ Եկավ ու տարավ։ Այդ օրվանից 20 օր ես երեխաներիս չեմ տեսել։ Դա ամենադաժան բանն էր, որ կարող էր պատահել ինձ հետ։ Հետո միայն ոստիկանների հետ ես կարողացա գնալ ու վերցնել տղաներիս, և հիմա նա կալանավորված է»։ Հաղորդավարուհին դիտարկեց նաև այն, որ Մարիի նախկին ամուսինը պաշտոնյայի որդի է, սակայն դա խոչընդոտ չի հանդիսացել այն բանին, որ գործը ընթացք ստանա։ Իսկ մեզ մնում է հավելել, որ Ազիզյանները սիթքոմից հայտնի Մարին, նույն ինքը Մարի Պետրոսյանը, որի հերոսուհին աչքի էր ընկնում թրենդամոլությամբ ու բրենդների հանդեպ թուլությամբ, իրականում բացարձակ չի հետևում թրենդներին, կարևորելով անհատական ոճի ձևավորումն ու հարմարավետությունը։ Դերասանուհին դեռ տարիներ առաջ, երբ առաջնեկը 1 տարեկան էր, մասնակցել է հարցազրույցի ու անկեղծ պատասխանել լրագրողների հարցերին, բացահայտել իր թուլությունները, ֆոբիաներն ու, ինչ խոսք, այն ամենն, ինչ նա սիրում է։ Թե ինչպես է օրը սկսում, Մարին պատասխանել է. «Երեխայից լացի ձայնով։ Նա է ինձ արթնացնում և միևնույն ժամանակ ժպտում եմ նրան ու փորձում օրս ուրախ սկսել, որ այդպես էլ շարունակվի։ Սնունդ կամ ըմպելիք, առանց որի չես պատկերացնում օրդ։ Շոկոլադ և ջուր։ Առանց դրանց չեմ կարող օրս լիարժեք անցկացնել», նշել էր դերասանուհին։ «Կերակուր, որը տանել չեք կարողանում։ Ցանկացած տեսակի ֆասթ ֆուդ, նման ուտեստներ չեմ կարողանում ուտել։ Հասակ և քաշ կարող եք նշել։ Հասակս 163 սանտիմետր է, քաշս այս պահին 47 կիլոգրամ է։ Երբ մի բանով հիանում ես, ինչ բառ ես օգտագործում։ Առաջին արտահայտությունը, որ անում եմ, վայ, լսի, հետո շարունակում եմ. շատ սիրունա, նայած ինչ եմ տեսնում», ծիծաղով նշել էր նա։ Երբ բարկանում ես, որ բառն ես ամենից հաճախ օգտագործում։ Չեմ ասի այն բառը, որն օգտագործում եմ ամենաբարկացած ժամանակ, բայց հաճախ օգտագործում եմ ապուշ կամ նմանատիպ մի բառ։ Ինչպես ես փաղաքշաբար դիմում տղայիդ։ Իրականում շատ մեղմ չեմ արտահայտվում, ավելի շատ ներս եմ գցում զգացմունքներս։ Տղայիս դիմում եմ բալես կամ մոնթես։ Իսկ ինչ ֆոբիաներ ունես։ Ունեմ կլաուստրաֆոբիա։ Շատ եմ վախենում փակ տարածքներից, ինձ թվում է շնչահեղձ կլինեմ։ Նաև սարսափում եմ թիթեռներից։ Թրենդներից որը տանել չես կարողանում։ Ճիշտն ասած, թրենդամոլ չեմ ու ավելին, այնինչ թրենդի մեջ է, ինչը բոլորը համատարած կիրառում են, երբ աչք է ծակում, արդեն չեմ սիրում դա։ Ես ավելի հասարակ բաներ եմ սիրում, բայց ամենից շատ տանել չեմ կարողանում վարդագույն բմբուլներով ու նմանատիպ միտումներով հագուստ։ Որպես մայրիկ, ուժեղ ու թույլ կողմերը ձեր կնշեք։ Ես ինձ ուժեղ մայրիկ եմ համարում ու կարծում եմ, մայրիկները առհասարակ ուժեղ մարդիկ են։ Երեխայիս համար իմ ուժերը միշտ տեղում են լինում։ Միայն մեկ թույլ կողմ ունեմ, երբ քունս տանում է, չեմ կարողանում դիմանալ», ծիծաղով նշել էր Մարին։ Ֆիլմ, որը միշտ կարող ես դիտել։ Այս հարցին դերասանուհին հետևյալ կերպ էր պատասխանել. «Լեոնարդո Դիկապրիոյի մասնակցությամբ բոլոր ֆիլմերը կարող եմ անդադար նայել։ Միայն իր մասնակցության ֆիլմերն եմ այդպես հետաքրքրությամբ մեկ անգամից ավել դիտում։
Որ տարիքի հետ են կապված հուշերիդ մեծ մասը։ Ցանկացած տարիքի հետ կապված էլ ունեմ հուշեր, բայց ամենից լավ հիշում եմ 18-ից սկսած բոլոր հիշարժան իրողությունները։ Օր, որը կցանկանայիր ջնջել կյանքիցդ։ Իհարկե տխուր օրեր շատ են եղել, բայց չկա նման մի օր, որը կցանկանայի ջնջել իմ կյանքից։ Առաջին անգամ երբ ես սիրահարվել։ Շատ փոքր տարիքում, երբ նոր էի դպրոց հաճախում։ Եղել է անկեղծ մանկական սիրահարվածություն, բայց իրական սերն ապրել եմ 20 տարեկանում։ Գույն, որը լավագույն բնորոշումն է քեզ։ Սպիտակն եմ ամենից շատ սիրում ու կարծում եմ, հենց դա է իմ գույնը։ Սիրում եմ դրա պարզությունը և մաքրությունը։ Վերջին անգամ երբ ես ձեռագիր նամակ գրել և ում։ Չեմ գրել ձեռագիր նամակ։ Միգուցե անհավատալի է, բայց չեմ գրել։ Վերջին անգամ ում վրա ես բարկացել և ինչու։ Իմ ամենացավոտ թեման է։ Բարկացել եմ տղայիս, Մոնթեի վրա, որովհետև շատ չարաճճի երեխա է։ Տան պարագաներն է կոտրում, երբեմն իրեն է վնասում։ Իհարկե երեխա է, չի հասկանում, բայց եթե մեղմ լինեմ, այդպես էլ կշարունակի, դրա համար երբեմն թեթև բարկանում եմ։ Վերջին անգամ երբ ես ուրախությունից արտասվել և ինչ առիթով։ Հետաքրքիր է, բայց տխուր պահերին այդքան չեմ արտասվում, որքան ուրախալի պահերին։ Մի քանի ամիս առաջ, երբ քրոջս առաջնեկը ծնվեց, երջանկությունից մի քանի օր արտասվում էի։ Դա է վերջերս պատահած ամենահիշարժան ու հուզական պահը ինձ համար։ Ահա այսպիսին էր լրագրողի մյուս հարցը։ Ամենազավեշտալի բամբասանքը, որը երբևէ քո մասին լսել ես։ Բամբասանքը միշտ բացասական երանգի է լինում, բայց այս մեկը նույնիսկ ծիծաղելի էր ինձ համար։ Լսել եմ, որ ոմանք ասում էին, թե ես անչափահաս եմ, բայց բալիկ եմ ունեցել։ Ինձ համար շատ զարմանալի էր, քանի որ չեմ կարծում տարիքիցս այդքան փոքր եմ երևում։ Բացի այդ, ինչ կարիք կա առանց ճշմարտությունն իմանալու նման բաներ ասել։ Ամենաչսիրածդ հարցը, որ տալիս են։ Անձնականիս հետ կապված ցանկացած հարց չեմ սիրում, բայց ամենից շատ չեմ սիրում, երբ հարցնում են, ինչ կա չկա, ամեն ինչ լավ ա, հենց այդ բառերի հերթականությունը տանել չեմ կարողանում, անկեղծորեն նշել էր դերասանուհին դեռ տարիներ առաջ։ Հարցազրույցներից մեկի ընթացքում Մարի Պետրոսյանը նաև խոսել էր Ազիզյաններում իր կատարած կերպարի և դերակատարման մասին։ Երբ իմ կերպարի համար հայտարարվել էր քաստինգ, իմ գնալը շատ պատահական ստացվեց։ Քաստինգի մասին վերջին օրն եմ իմացել։ Միայն գիտեի, որ կերպարիս անունը Մարի է, ինչը ինձ ուրախացրել էր։ Առաջին փորձից հետո կրկին հրավիրեցին, բայց ես չգիտեի, ինչ նախագիծ է ինձ սպասվում և ում հետ եմ խաղալու։ Մի քանի օր անց իմացա, որ խաղալու էի Հայկ Մարությանի հետ, իսկ երբ իմ դասախոսից Աբել Աբելյանից զանգ ստացա, իմացա, որ անցել եմ։ Չեմ կարող նկարագրել ուրախությանս չափը։ Երբ, օրինակ, դիտում եմ սիթքոմը, մոռանում եմ, որ ես եմ խաղում։ Ինձ դուր է գալիս մեր սիթքոմը, երբ անջատում եմ և նորից եմ նայում, սկսում եմ զայրանալ, քանի որ կան բաներ, որոնք ես կարող էի այլ ձևով անել։ Շատ քննադատ եմ և հաճախ զայրանում եմ ինքս ինձ վրա։ Ինձ շատ հետաքրքիր է սիթքոմի զարգացումները, սիրում եմ նաև հետևել իմ մյուս ընկերների խաղին։ Ես տեսակով հանգիստ և ուրախ մարդ եմ։ Սիրում եմ մենակ մնալ կամ ընկերներիս հետ ժամանակ անցկացնել։ Ասեմ, որ նաև փոփոխական եմ։ Ի դեպ, արդեն հոգնել եմ ինձանից, թե որքան փոփոխական կարող եմ լինել։ Երբ օրինակ ոգեշնչվում եմ, սկսում եմ պարել։ Հիմա պատրաստվում եմ կավագործության և նկարչության գնալ։ Երբ հոգնած ու հանգիստ եմ, սիրում եմ բնության գրկում ժամանակս անցկացնել, անկեղծացել էր դերասանուհին։